Հենրի Լիբեկյանը ծնվել է 1936 թվականին Թիֆլիսում։ Նա ճանաչված արվեստագետների տոհմի ավակ զավակն է։ Նրա հայրը Վաղարշակե Լիբեկյանը Թիֆլիսում ճանաչված թատերական գործիչ էր, սա հանրահայտ է։ Հայկական դրամատիկական թատրոնի տնօրեն էր, ով նաև բավական ձևավորումներ է կատարել բեմական, իսկ հետագայում, ինչպես գիտենք, նա դարձավ հայ կերպարվեստի Թիֆլիսյան դպրոցի վառ ներկայացուցիչը որպես պրիմիտիվ նկարիչ, պրիմիտիվիստ նկարիչ։ Էլիբեկյան կրտսերը հասակ է առել եւ ձևավորվել թատերական միջավայրում, իր իսկ խոսքով նա կարող էր անգամ բարիզբունի իմաստով ծնվել թատրոնում, քանի որ իր ծնողների կյանքը մեծ մասամբ այնտեղ էր անցնում։ Եվ ահա Թիֆլիսյան մշակույթը առերոականության իր առանձնահատկություններով, այստեղ նկատի ունեմ հիմնականում Թելման Զուրաբյանի առաջ բերած այդ կինտոիզմի երևույթը կամ քաղաքային մշակույթի կառնավալային բնույթը եւ բուն թատերական միջավայրը մեծապես ազդել են Հենրի Լիբեկյանի արվեստի վրա։ Խոսելով Թիֆլիսյան ակունքների մասին, տեղային մշակութային առանձնահատկություններից զատ պետք է նաև հաշվի առնել շատ կարևոր բաղադրիչ, այն է 1910-ական, 20-ական թվականներին եւ հատկապես ՆԵՊ-ի ժամանակաշրջանում ռուսական ավանգարդի ներկայությունը Թիֆլիսում, որի ներկայացուցիչների մի զգալի մասը այդ թվականներին փախչելով վրա հասած բոլշևիկյան իշխանությունից ապաստանել էին Թիֆլիսում եւ տեղացի առաջադեմ արվեստագետների հետ մեկտեղ Թիֆլիսը դարձրել ավանգարդի յուրօրինակ կենտրոն։ Գեղարվեստական այս ոլորտի ամենավառ ներկայացուցիչը ավանգարդիստ արվեստագետ, թատերական նկարիչ, ձևավորող եւ տեսաբան Հայազգի Գյորգի Յակուլովն էր, ում ստեղծագործական կյանքը եւս սերտորեն կապված էր թատրոնի հետ։ Նա թատերական ձևավորումների համաշխարհային ճանաչում ունեցող հեղափոխողն էր, ինչպես գիտենք, համագործակցում էր Վսևոլոդ Մերխոլդի, Ալեքսանդր Թայիրովի հետ, այսինքն թատրոնի ռեֆորմացիայի կարևոր արվեստագետներից մեկն էր։ Եվ նա, Գյորգի Յակուլովը, հայ լինելով եւ Հայաստանի հետ կապված լինելով, նաեւ զգալի ազդեցություն է ունեցել հայկական մոդեռնիզմի կամ ավանգարդի եւ մասնավորապես հենց Հենրի Էլիբեկյանի արվեստի վրա։ Ավելին ասենք, Էլիբեկյանն ինքը եւ արվեստաբանները համարում են իրեն Յակուլովյան որոնումների շարունակողը, կամ ինչպես օրինակ Ռուբեն Անգալադյանն է ասում, եթե արվեստի պատմության մեջ կամ մեկը, ում կարելի է համարել Էլիբեկյանի անալոգը, ապա դա հենց Գյորգի Յակուլովն է։ Ավելացնենք նաև, ծագումով նույնպես Թիֆլիզահա եւ նույնպես համաշխարհային ավանգարդի ճանաչված կորիֆե Երվանդ Քոչարի անունը, որի տարածական արվեստի որոնումներն ու հայտնագործությունները, մասնավորապես ինչպես գիտենք, գեղանկարչությունը տարածության մեջ, նույնպես շատ կարևոր ազդակ են եղել Հենրի Լիբեկյանի արվեստի համար, ինչը նույնպես նա ինքն է նշում իր ինքնակենսագրականում։ Երիտասարդ հասակում Հենրի Լիբեկյանը երկար ուձիկ տարիներ որոնում էր իր բուն ասպարեզը, մշտապես տատանվելով թատրոնի, դերասանություն կամ ռեժիսուրա եւ կերպարվեստի միջև։ Եվ դա հենց անդրադարձել է նրա կենսագրության վրա, այսինքն ձգձգված ուսումնառության վրա Թիֆլիսում, Երևանում եւ Կիևում, երբ նա մի բաժնից տեղափոխվում էր մյուսը, փորձելով իրեն բոլոր նշված ասպարեզներում։ Ի վերջո 1965 թվականին հանգրվանելով Երևանում եւ 67-ին ավարտելով Գեղարվեստա-թատերական ինստիտուտի գեղանկարի բաժինը, Հենրի Էլիբեկյանը մտնում է 60-ականների, այսօր արդեն իբրև ազգային մոդեռնիզմ բնորոշվող արվեստագիտական միջավայր, եւ ըստ էության նա ինքը դառնում է հայկական կամ ինչպես նշեցինք ազգային մոդեռնիզմի կամ եթե կուզեք 20-րդ դարի 60-80-ական թվականների, այսինքն խորհրդահայ ավանգարդի առանցքային դեմքերից մեկը։ Սակայն այս գեղարվեստական տիրույթում Հենրի Էլիբեկյանը բացառիկ կամ եզակի արվեստագետ է իր տեսակով հենց իր արվեստի ռադիկալ ավանգարդային եւ պերֆորմատիվ բնույթի պատճառով։ Ռադիկալ ասելով, ուզում եմ շեշտել համեմատությունը ազգային մոդեռնիզմի ընդհանուր գեղարվեստական կոնտեքստի հետ, որը, ինչպես գիտենք, միտված էր հիմնականում գեղանկարչությանը, գույնի խնդրին։ Հիշենք, ասենք, Մինաս, Վրույր, Աշոտ Հովանիսյան եւ այլ, հա, այսինքն այն ազգային մոդեռնիստները, որ կենտրոնացել էին Հենրի Կիգիտյանի եւ ժամանակակից արվեստի թանգարանի շուրջ, բոլորովին տարբերվում էր իրենց արվեստից Հենրի Էլիբեկյանի արվեստը, ով շատ ունիկալ էր այդ ասպարեզում։
Եվ ուստի տարածական էքսպերիմենտները այդ չափ չէին հետաքրքրում 60-ականների հայ արվեստագետներին, որքան որ հետաքրքրում էին Հենրի Էլիբեկյանին, ինչում էլ արտահայտվում է Գյորգի Յակուլովի և Երվանդ Քոչարի արվեստի հետ նրա ժառանգորդական կապը։ Հենրի Էլիբեկյանի պերֆորմանսները սաղնավորվում են հենց նրա տարածական սինթետիկ էքսպերիմենտներից, խոսքը վերաբերում է չակերտներում գեղանկարչություն պլուս քանդակագործություն տարածության և ժամանակի մեջ նրա հայեցակարգին, որն անմիջականորեն հղում է հենց 1910-20-ական թվականների ավանգարդին։ Բայց մինչև սրա մասին խոսելը, պետք է հիշենք Հենրի Էլիբեկյանի իրականացրած ամենաառաջին պերֆորմանսը, ավելի ճիշտ ֆոտո ակցիան, որը նա իրականացրեց 1966 թվականին, դեռևս ուսանող եղած ժամանակ, Երևանի իր արվեստանոցի բակում։ Պահպանված է մի լուսանկար, այն հրապարակված է, որում նա ինքն է հանդուկ ընտեսքով բազմած աթոռին, ոտքերը սեղանին դրված և լուսանկարի առջևի պլանում, ասես հենց դիտողի քիթը մտած, ցեխի հաստ շերտով պատված նրա կոշիկների տակերն են։ Ակցիան այդպես էլ կոչվում է կեղտոտ կոշիկներ, իսկ նրա հայեցակարգն է հեղինակի իսկ խոսքերով, կյանքն ինչպես արտաքուստ, այնպես էլ ներքուստ ամբողջովին կեղտ է։ Նշենք, որ սրան նախորդել է 1956 թվականին ստեղծած նրա առաջին ասամբլյաժը, որը որոշ արվեստաբաններ կոչում են պոպարտ, բայց ես այնքան էլ դրա հետ համամիտ չեմ, որովհետև պոպարտի ծագումնաբանությունը բոլորովին այլ է։ Այդ ասամբլյաժը խոզանակներով և հիգիենայի այլ պարագաների ճզմված պարկուճներով մի կոմպոզիցիա է, որի այլաբանությունը նույնպես միտված էր բարոյականության և մարդկային հասարակության արատների կեղտի խնդրին։ Ասենք, որ թեպետ Էլիբեկյան իր գեղարուստական լեզվով, եռաչափությանը իր ձգտումով, ինչպես նշեցինք, խիստ տարբերվում է հայ 60-ականցիներից, սակայն նրա արվեստի պաթոսը մարդասիրության, բարոյականության, մարդկային ոգու ազատության նրա կոչը, Քրիստոսի հետ զուգորդվող արվեստագետի առաքելականության և նահատակության արքետիպը։ Գալիս են խորհրդային ամբողջատիրությանն ու բռնիշխանությանը ընդդիմանալու այդ 60-ականների հիմնական պաթոսից։ Առաջ անցնելով նշենք, որ 2000-ականներին իր պերֆորմանսների ուշ արդեն հետանկախության շրջանում, երբ 1990-ականների ազգային նոր վերելքի անկախության և ազատականացման պաթոսը մարել էր և փոխարինվել էր հասարակական քաղաքական նոր ճգնաժամի բերացի աստափությամբ, Հենրի Էլիբեկյանը կրկին վերադառնում է 60-ականների իր հասարակական ընդվզման թեմային, բայց արդեն այլ գործիքակազմով, այս մասին շուտով կխոսենք։ Իսկ այժմ վերադառնանք Հենրի Էլիբեկյանի առաջին փուլի պերֆորմանսներին։ Այսպես 1966 թվականի կեղտոտ կոշիկներ ակցիայից հետո 1970 թվականից մինչև վաղ 90-ականները կարելի է համարել նրա ստեղծագործական որումների ձևապաշտական կամ ֆորմալիստական կամ եթե կուզեք տարածաչափական կամ միգուցե չափողությունների սինթեզի որոնման շրջան։ 1970 թվականին Մոսկվայում նահանդես է գալիս Քոչար Յակուլովյան ինչ-որտեղ կուբոֆուտուրիստական բնույթի իր մանիֆեստով, որը կոչվում է «Գեղանկարչություն պլյուս քանդակ ժամանակի և տարածության մեջ»։ Իր այս հայեցակարգը նա իրականացնում է կենթանի մոդելների մասնակցությամբ պերֆորմանսների միջոցով, որոնց ընթացքում այդ մոդելներին նա հագցնում է իր իսկ նկարազարդած, ձևավորած չակերտավոր հագուստներ և նրանք որոշակի ժեստեր և շարժումներ են իրականացնում, քայլելով ենթադրյալ բեմի վրա։ Այս փորձերը նաև աղերծվում են 20-ական թվականների Գյորգի Գյուրջիևի, Այսիդորը Դունկանի, Սրփուհի Հազարապետյան Լիսիցյանի, Ժաննա Մատինյոնի և այլոց պարային փորձարարությունների հետ, որոնց խառնարանն էր Թիֆլիսը իր հայտնի Քիմերիոնի արտիստական կաբարեյով, որտեղ էլ իրականացվում էին շարժման արվեստի այդ օրինակ փորձարարությունները։
Հենրի Էլիբեկյանի պես ինտելեկտուալը չէր կարող իրազեկված չլիներ դարասկզբի ավանգարդի այդ էջերի մասին, հատկապես որ ինչպես արդեն նշեցինք, Թիֆլիսյան ավանգարդային գեղարվեստական միջավայրը նրա արվեստի կարևոր խմորիչներից էր։ Այսպես G+K, ինչպես հեղինակն ինքն է ասում, կամ Գեղանկար + Քանդակ իր համակարգում, առկա են 3 բաղադրիչներ։ Դրանք են գույնի արագությունը, ձևի բաբախյունը և ձևի փոխակերպությունը։ 1972 թվականին Հենրի Էլիբեկյանը Երևանում առաջարկությամբ է հանդես գալիս ժամանակակից արվեստի թանգարանին իր այդ հայեցակարգը լայնորեն ներկայացնելու համար, սակայն ինչ-ինչ պատճառներով գաղափարը չի իրականացվում։ Փոխարենը 1985 թվականին նույնպես Երևանում Թատերական գործիչների միության սրահում նա իրականացնում է Գեորգի Յակուլովին նվիրված իր հայտնի պերֆորմանսը, կամ ինչպես այն ժամանակ էին ասում, կազմակերպում է Յակուլովին նվիրված հուշ երեկո։ Եվ այդ երեկոյի ընթացքում ըստ էության տեղի ունենում վերոնշված թատերականացված արարողությունը զգեստավորված կենթանի մոդելների մասնակցությամբ։ Մեկ տարի անց 1986 թվականին Հենրի Էլիբեկյանը նմանատիպ մի պերֆորմանս է իրականացնում Յուրմալայի Ձինտերի արտիստական ստեղծագործական տանը, որի մասնակիցն է լինում լիտվացի դերասանուհի Աուշրա Սուտկուտեն։ Հենրի Էլիբեկյանի հետագա պերֆորմանսները վերաբերվում են արդեն 1992-2000-ական թվականներին, բոլորն իրականացվել են Երևանում և նշանավորում են նրա պերֆորմատիվ ստեղծագործության երկրորդ փուլը, որն առավելապես պայմանավորված է, ինչպես արդեն ասացինք, Հայաստանում տեղի ունեցած սոցիալ-քաղաքական կատակլիզմներով։ Այսպես 93 թվականին Երևանի նկարիչների միության ցուցասրահում Հենրի Էլիբեկյանը իրականացնում է «Հայաստանն երեք այսօր վաղը» կամ «Նախիջևան Սումգայիթ Ղարաբաղ» իր արյունոտ պերֆորմանսը, որի ընթացքում ոտքից գլուխ բինտավորված նացատկում է սեղանի վրա և մանգաղով կտրատում իր մարմինը պարուրող բինտերը, իսկ բինտերի տակից հորդում է բոսոր ներք արյունը։ Այս ժամանակաշրջանում, երբ հայկական ավանգարդի ասպարեզում վաղուց իր դիրքերն էր հաստատել նոր երիտասարդների սերունդն իդեմս երրորդ հարկ շարժման, այս ակցիան բավական պարզունակ և ծայրաստիճան թատերականացված էր Երևում, թեպե թատերականություն, ինչպես արդեն նշեցինք, էլիբեկյանական պերֆորմանսների ամենահատկանշական գիծն է, ինչը գալիս է թիֆլիսականությունից։ Այստեղ նաև ավելացնենք Փարաջանովի գեղագիտական լեզվի կարևորությունը, որը նույնպես մեծ ազդեցություն է ունեցել Հենրի Էլիբեկյանի վրա, մասնավորապես զանազան առարկաների կամ թափոնների կամ ինչպես Էլիբեկյանն ինքն էր ասում, մարդկային կենսագործունեության խլամի կիրառումը որպես կոլաժային զգեստավորված կերպարների և գործողությունների ռեկվիզիտ։ Միտումնավոր հենց այս թատերական բառն եմ օգտագործում, ռեկվիզիտ։ Առարկաների աբսուրդային կիրառումը Էլիբեկյանը մեկնաբանում էր այսպես. ժամանակակից կյակն ամբողջովին կոլաժային է, մարդը բաղկացած է մեջբերումներից, ժամանակակից մարդն ինքը ասես մի ցիտատ լինի։ Իդեպ, բազմակողմանի ինտելեկտուալ լինելով հանդերձ, Էլիբեկյանը 1990-ականներից ակտիվորեն յուրացնում էր ժամանակակից փիլիսոփայական, գեղագիտական, հոգեբանական տեսությունները, որոնք հենց երրորդ հարկի կամ պերեստրոյկայի շրջանի հայկական ավանգարդի տիրույթում շատ մեծ կարևորություն ունեին, այդ պոստմոդեռնիստական, պոստստրուկտուրալիստական տեսությունները եւ այլ։ Եվ նա ինքն իր շրջանի պերֆորմանսները մեկնաբանելիս մեծապես հենվում էր հենց պոստմոդեռնիզմի, պոստստրուկտուրալիզմի տեսությունների վրա, բայց եւ միշտ ուշադրության կենտրոնում ուներ հոգեվերլուծությունը, որն ըստ էության իր ստեղծագործականության ամենահամահունչ հոգեբանական տեսությունն է։ թվականին Էլիբեկյանն իրականացնում է «Անհավատությունից դեպի հավատ» պերֆորմանսը, 1999 թվականին Փարաջանովի տուն թանգարանում նա իրականացնում է «Էրոտիզացված Բաքոսի տոնը» պերֆորմանսը, նվիրված խաղողին։ Իսկ արդեն դրանց են հաջորդում նրա վերջին 3 պերֆորմանսները. 2001-ին «Սիրեցեք մարդուն» կամ «Արթուկում», 2002-ին «Մինաս»,
և թքոցնի մանիֆեստն է, և վերջինը 2003 թվին Համլետը Համլետ չէ կամ Վրեժխնդրություն հոր համար։ Այս երեքն էլ Հենրի Էլիբեկյանն իրականացրեց իր Երևանյան արվեստանոցում և դրա հարակից բացօթյա տարածքում, և այդ տարիներին նա ձգտելով իր արվեստանոցը վերածել յուրօրինակ արվեստի կենտրոնի, այն կոչեց Հենրի Էլիբեկյան ցուցասրահ։ Պետք է ասել, որ 90-ականների վերջի 2000-ականների սկզբի էլիբեկյանական պերֆորմանսների և հատկապես դրանց արդիվ նրա հռչակած մանիֆեստների ու ինքնավերլուծականների, դրանք բոլորը տպագրված են իր մենագրություն ալբումում, այդ բարդեցված, խորիմաստ արդի փիլիսոփայական բնույթը մեծապես պայմանավորված էր նաև նրանով, որ ժամանակի տատանումների և նորամուծությունների հանդեպ շատ զգայուն այս արվեստագետը ձգտում էր հետ չմնալ ժամանակից և համահունչ լինել օրվա հրամայականներին։ Նա ինքն իրեն իրավացիորեն հրճակում էր որպես հայկական ավանգարդի անբաժանելի մասը, սակայն այդպիսով և իր սեփական օրինակով նա ձգտում էր տարբերվել արդեն պատմություն դարձած իր սերնդակիցներից կամ 60-ականցիներից, երիտասարդ ավանգարդիստների նոր սերնդի հանդեպ իր բարյացակամ վերաբերմունքով, այսպես ասած։ Իբրև սրա վկայություն նա հանդես բերեց իր վերջին Համլետը Համլետ չի պերֆորմանսը, որը նվիրված էր նոր սերնդի երիտասարդ ավանգարդիստներ Նարեկ Ավետիսյանին, Գրիգոր Խաչատրյանին, Արման Գրիգորյանին և մյուսներին։ Այսուհանդերձ պետք է ասել, որ իր մտածողության տեսակով, իր գործիքակազմով, իր գեղարվեստական լեզվով Հենրի Էլիբեկյանը իր ունիկալությամբ հանդերձ այնուամենայնիվ մնում է 60-ականների պաթոսի կրողը։ Օրինակ այդ հումանիստական թեման, բարոյականության նրա կոչելը, արդիհասարակության արատների քննադատությունը, այլաբանական բառախաղի կերպով, շատ ցայտուն կերպով արտացոլվել է սիրել մարդու նրա պերֆորմանսի մեջ, այստեղ ռուսերեն կալամբուրը կամ բառախաղը պետք է բացատրել, «Գլադիտ» բառը ռուսերենով նշանակում է և շոյել, այսինքն սիրել, և հարթուկել, և այդ պերֆորմանսի ընթացքում նա սահմռկեցուցիչ լուսանկարներ էր նաև ցուցադրում, երբ մի երիտասարդ կնոջ մեջքի վրա դրված է հարթուկ, որը այրում է, որը վերք և ցավ է առաջացնում, և այս մետաֆորիկ բառախաղի միջոցով նա արդեն նոր լեզվով, նոր գործիքակազմով, պերֆորմանսի և ֆոտոակցիայի միջոցով ըստ էության արծարծում է նույն 60-ականների խնդիրները՝ արվեստագետի զոհողականության, այդ առաքելականության և բարոյականության կոչը։ Տեսեք, փաստորեն ժամանակագրությանը եթե անդրադառնանք, Էլիբեկյանից այն կողմ, այսինքն հաջորդ սերնդի կամ անկախության շրջանի հայկական ավանգարդի երկու վառ ներկայացուցիչներ, ովքեր պերֆորմանսով սկսեցին, նույն ինքը Գրիգոր Խաչատրյանը և Համլետ Հովսեփյանը, առաջին վիդեոարտերի հեղինակը, իրենք ստեղծագործում էին Էլիբեկյանի հետ համաժամանակյա, բայց արդեն իդեմս Գրիգոր Խաչատրյանի և Համլետ Հովսեփյանի նոր միտում, նոր սերունդ էր ասպարեզ եկել, որը տարբեր կերպերով են բնորոշվում, մեզանում մի տեսակ տերմինաբանական խառնաշփոթ կա, ճիշտ ասած, մենք սա պիտի հաշվի առնենք, որ բոլոր տերմինները շատ պայմանական ենք կիրառում։ Հիմա կուզենք սա կոչել հայկական պոստմոդեռնիզմ կամ հայկական երկրորդ ալիքի ավանգարդ։ Նույն է, խոսքը ըստ էության արդեն պերեստրոյկայի և անկախության շրջանի Հայաստանի ժամանակակից արվեստի մասին է։ Հենրի Էլիբեկյանը իր բնույթով և իր սերնդային պատկանելությամբ չի մտնում սրա մեջ, բայց նորից եմ շեշտում, 70-80-90-ականների իր պերֆորմանսները համաժամանակյա էին։ Պարզապես, եթե երրորդ հարկի կամ նախա երրորդ հարկյան այդ համապատրաստից ակցիաները, պերֆորմանսները շատ չէին հրապարակվում այն ժամանակ, ինչու նախ, որովհետև տեխնիկական միջոցներ չկան, շատ պարս տրիվյալ պատճառով,
այն հնարավորությունները, ֆիքսացիաները, որ մենք այսօր ունենք, պլյուս ինտերնետային հնարավորությունները, այն ժամանակ չկար։ Եվ մենք հիմա կարծես հետին թվով ենք դրանք վերաիմաստավորում արխիվային նյութերի շնորհիվ։ Դե հանրահայտ են Գեղագիտության ազգային կենտրոնի սրահում տեղի ունեցած 3-րդ հարկի առաջին, այսպես ասած, անդերգրաունդային ելույթը, որի կազմակերպիչներ Արման Գրիգորյանը, եթե չեմ սխալվում, աբստրակցիոնիստների Սև Քառակուսի խմբի ներկայացուցիչների հետ, Հենրիկ Խաչատրյան, Սև Հենդոն, Գրիգոր Միքայելյան, նույն ինքը Գրիգոր Խաչատրյան էր, եթե չեմ սխալվում, մասնակցում, Կարինե Մացակյանը, այսինքն երրորդ հարկի բոլոր հիմնական ներկայացուցիչները իրենք զոմբիների կերպար ընդունած, ոնց որ ասպարեզ են դուրս գալիս և մետաֆորիկ կերպով հակադրվում են խորհրդային ավանգարդի այդ սերնդին և ամբողջ նախորդ իրականությանը, և դրանով իսկ ասես թե անդրշիրիմյան աշխարից ազդարարում իրենց գոյության մասին։ Ընդհանրապես երրորդ հարկի սերնդի մասին Սահակ Պողոսյանը մի այլաբանություն ունի, հաճախ կրկնվում է, ասում է, թե մենք կարծես լուսնից իջած սերունդ լինեինք, այսինքն իրենք կտրականապես կտրում էին իրենց ժառանգորդական կապերը ամբողջ խորհրդային իրականության, նույնիսկ այնպիսի ռադիկալ արվեստագետի հետ, ինչպիսին էր Հենրի Էլիբեկյանը։ Այն դեպքում, երբ Էլիբեկյանն ինքը, ինչպես ես արդեն ասացի, ձգտում էր ճանաչել նոր երիտասարդներին, ընդունել իրենց։ Եվ ես նաև հիշում եմ մի պերֆորմանս, որը թերևս օպերատոր Սուրենտեր Գրիգորյանը, եթե չեմ սխալվում, ֆիքսած պետք է լինի, բայց այդ մասին որևէ հիշատակություն և հրապարակում չկա։ 90-ականների սկիզբն էր, 91-2, մաքսիմում 93 թիվը, երբ արդեն տեղի էր ունեցել պատերազմ էր, սոցիալ-տնտեսական ճգնաժամը, դեֆիցիտը, խանութները դաբդատարկ, փլուզվել էր ամբողջ նախորդ համակարգը, մենք ապրում էինք մի տեսակ կարծես անգոյության և աբսուրդի մեջ, և Ազատ Սարգսյանը, ճանաչված ավանգարդիստ արվեստագետ, ով հետո շատ ճանաչվեց հենց իր պերֆորմանսներով, կարծեմ սա իր առաջին պերֆորմատիվ ելույթներից մեկն էր, որը նա իրականացրեց Աբովյան փողոցի վրա, այն ժամանակ Բանջարեղենի խանութ կար, դա այն տեղում է, որտեղ հիմա Մանթաշվի արձանն է, կողքը, հիմա այսպես գլամուրային խանութների շարք է։ Իսկ այդ ժամանակ մի քայքայված Բանջարեղենի խանութ էր, մի ողորմելի ստալկերային այսպես տեսարան էր, ուրեմն մասնակիցներ Ազատ է ինքը որպես հեղինակ, Վահրամ Գալստյանը արվեստագետ և Արմինե Առաքելյանը։ Ինչպես հղացվեց այդ պերֆորմանսը, մենք նստած էինք Վահրամ Գալստյանի արվեստանոցում, իսկ նա չգիտես որտեղից սուզորդի հագուստ ուներ, վադալազնի կոստյում, ասացում ենք, և հանկարծ միտք հղացավ, ասաց, արի այդ կոստյումները հագնենք ու քաղաքով քայլենք։ Այսինքն 90-ականների այդ ճգնաժամային իրավիճակին շատ այլաբանորեն համահունչ տիպիկ իրավիճակ էր, որ ամեն տեսակի աբսուրդ կարելի էր տեսնել։ Եվ ուրեմն երկու խիզախները, Վահրամ Գալստյանն ու Արմինե Առաքելյանը, համաձայնեցին այդ սուզորդի ռետինե հագուստները հագնել շլեմով, շատ դժվար էր իրենց շնչել այդ կոստյումների մեջ։ Գնացինք այդ Բանջարեղենի խանութը, որտեղ դատարկ սայլակներ կային, եթե հիշում եք, նոր սերունդը չի հիշի, մեծ վանդակաձև սայլակներ էին, որի մեջ լցվում էին այդ բանջարեղենները, և խանութի բանվորները դրանք ուրեմն տեղից տեղ էին տանում, սայլակներն էլ վանդակավոր, շատ հետաքրքիր զուգորդումներ էին բերում, որպես վանդակաճաղ, բանդ, բանտախուց, մի խոսքով բռնության, բռնաճնշման և քայքայումի խորհրդանիշ։ Եվ ուրեմն այս վադալազի կոստյումները հագած Արմինեն և Վահրամը այդ դաբդատարկ քայքայված խանութով մեկ այդ սայլակներն էին գլորում, պերֆորմանսի հեղինակն, ինչպես ասացի, Ազատն էր, և եթե չեմ սխալվում, դա իր վիդեոկամերայի վրա ֆիքսում էր Սուրիկը Տեր Գրիգորյան։ Այդ շրջանում, այսինքն Ազատի առաջին քաղաքային պերֆորմանսները հիմնականում հենց Սուրենն էր ֆիքսում, նրանց դուետը շատ ճանաչված էր քաղաքում ավանգարդային միջավայրում։
Իսկ հիմա զրոյականներին կամ իսկ վերջի 20 տարվա մեջ ձեզ համար հետաքրքիր ինչու պերֆորմատիվ արտիստներ կան կամ պերֆորմանսավոր արտիստներ հանդիպել եք։ Գիտեք, չի բացառվում, որ ես վրիպած լինեմ, բայց նաև վստահ եմ, որ ասածիս մեջ ճշմարտության մեծ տոկոս կա։ 2000-ականները այնքան ակտիվ, այնքան հետաքրքիր չէին, ոնց որքան 90-ականները ամեն դեպքում։ 90-ականների ամենաակտիվ շրջանը պերֆորմանսների, 90-ականների վերջ, օրինակ իդենտիֆիկացիա ցուցահանդեսի շրջանակներում, այսպես ասած կլորներում, երբեմնի ժամանակակից արվեստի թանգարաններ այնտեղ, որտեղ հիմա Հայարտն է, այդտեղ Կարեն Անդրեասաններ շատ հետաքրքիր պերֆորմանսներ անում, նույն Աշոտ Աշոտը հայկական է, երրորդ հարկի պերֆորմանսների ամենակարկառուն ներկայացուցիչներից մեկը, չնայած կարկառուն բառը չի սազում այստեղ իհարկե, շատ ակտիվ շրջան էր հա 90-ականների վերջը։ Հետո իմ սերնդակիցները արդեն հետ երրորդ հարկյան սերունդը, որը համախմբվեց ակտ կոչվող խմբի շրջանակներում, Նանա Արամյան, Նարեկ Ավետիսյան, Սամվել Հովանիսյանը կար, Մհերազատյանը, Հարություն Սիմոնյանը, Ձիանա Հակոբյանը, Դավիթ Կարեյանը, Լուսահոգի, այսինքն սա արդեն անկախության սերնդի երրորդ հարկից եկած սերունդներ, և իրենք էլ պերֆորմանսներով սկսեցին, մասնավորապես հիշում եմ 1994 թվականին, մենք բոլորս Գեղարվեստի ինստիտուտի ուսանողներ էինք, երբ այդ ակտ խումբը ձևավորվում էր, լիդերներից մեկը Դավիթ Ներկարեյան, այն ժամանակ արվեստ ամսագիրը դեռ գոյություն էր պահպանում, որ այսօր էլ չկա, և արվեստ ամսագրի խմբագրությունը գտնվում էր որտեղ, որ հիմա Ամերիա բանկն է, Սայատնովայի երաժշտական դպրոցի հանդիպակաց մայթին, այդ Մաշտոցի և Մոսկովյան փողոցների խաչմերուկում, դա շատ հայտնի տեղ էր, կողքը փոքրինչ վերև Ադրին էր, Արմյանսկի դոմ, Ռաբուտնիկով իսկուստվը, այսքան դա մի փոքրիկ, այսպես ասած, ժամանակակից արվեստի անկյուն էր Երևանում, և հենց այդ արվեստ ամսագրի խմբագրությունում էին ակտ խմբի անդամները իրականացնում, իրանց առաջին երկու ցուցահանդեսները, այդտեղ շատ աղմկահարույց ակցիաներ էլ տեղի ունեցան, Սամվել Հովանիսյաններ կարծեմ հեղինակներից մեկը, հետո Նկարիչների միությունում երիտասարդական ցուցահանդեսներ էին տեղի ունենում, արդեն այս մասնակիցներին ակտ խմբի միանում էին նաև նույն այդ սերնդի ուրիշ արվեստագետներ, շատ խայտաբղեց, շատ աղմկահարույց, իհարկե պատաժային, բայց արդեն քանի որ երրորդ հարկի առարկները այսպես ասած հայտնի էին, արդեն Երևանյան հանդիսատեսը և Նկարիչների միությունը այդ է պատաժային ավանգարդային պերֆորմանսներով ուղեկցվող ցուցահանդեսները տեսել էր, իմ սերնդակիցների ակցիաները արդեն շատ զարմանալի չէին թվում Երևանում, չնայած ընդվզողներ ավակ սերնդի ներկայացուցիչներից էլի կային, բայց աստիճանաբար ամեն ինչ դարձավ շատ սովորական, և ես կարծում եմ, որ 2000-ականների և մեր ժամանակները այս ընդհանուր իներտ, պասիվ, անկումային վիճակը նաև ազդեցություն ունեցավ նրա վրա, որ այդպիսի ոգևորություն պերֆորմանսի ասպարեզում չկա, ինչպես որ նախորդ շրջանում էր։ Այսպես մի հարց, հիմիկվա ռանկինգները կամ ֆլեշմոբերը ինչու են տարբերվում պերֆորմանսից, ո իրականում սրանք շատ փոխկապակցված են, բայց դուք շատ լավ հարց տվեցիք, այ կարևոր է նշել, որ ուրեմն արտիստական պերֆորմանսները մեծամասամբ քաղաքականացված են, և օրինակ եթե մենք հիշենք նույն ակտ խմբի 1995 թվականի արտ դեմոնստրացիան, որով որ իրենք հրճակում էին իրենց որպես անկախության շրջանի ժամանակակից արվեստի ասպարեզ եկած նոր սերունդ, և այդ արտ դեմոնստրացիայի միջոցով իրենք ուզում էին հաստատել, որ արվեստը այնուամենայնիվ արժեք է, ստեղծագործականությունը արժեք է, կարևոր է, և չպետք է անտեսել արվեստը
այդ սոցիալ-տնտեսական ճգնաժամի հետ պատերազմի իրականության մեջ, իր բնույթով, իր գործիքակազմով մաքուր քաղաքական ակցիայի նման էր, այսինքն տրանսպարանտներ, այդ Մաշտոցի պողոտայով Մատենադարանից մինչև Ժամանակակից արվեստի թանգարան այդ երթը, հիմա ֆլեշմոբերը, որոնք ավելի մեր ժամանակների երևույթ են եւ մեր իրականության տերմին է սա, ոչ 90-ականների իհարկե, ավելի ուշ 2000-ականներին ինտերնետի հետ, սոցիալական ցանցերի հետ մտավ մեր կիրառության մեջ։ Այս ֆլեշմոբերը շատ ավելի քաղաքականացված են, շատ ավելի հասարակական ուղղվածություն ունեն, քան այն կլասիկ պերֆորմանսները, այսպես ասած։ Որովհետև կլասիկ պերֆորմանսները, հատկապես երրորդ հարկի ժամանակվա պերֆորմանսները, այնուամենայնիվ շատ ավելի գեղագիտական էին, չվախենանք այս բառից։ Իրենց գեղարվեստական լեզուն խիստ այլաբանական էր, բայց արվեստային գործոնը սրանցում շատ ավելի մեծ էր։ Իսկ արդեն մեր ժամանակների հենց նույն ավանգարդիստ արվեստագետների քաղաքական ակցիաները, օրինակ ասենք ինչ հիշենք, Art Lab-ի տղաների ակցիան, երբ Սերժ Սարգսյանն էր նախագահը, մեծ տորթ էին վերել դրել նստավայրի առջև, երբ այդ խումբը պայքարում էր հանրապետական կուսակցության եւ այդ օլիգարխիկ բարքերի դեմ, չէ՞։ Ծայրաստիճան քաղաքականացված էր, անուղակի անմիջական քաղաքական հղումներ ուներ եւ արվեստային տարը թեպետ եւ կար, բայց աստիճանաբար նվազում էր ի հաշիվ քաղաքական տարի։ Ասենք երկի կարելի է խորանալ այդ հարցերը, հենց հենց կոնկրետ Art Lab-ի այդ ես նաև հակահարվածը կար, էլի ավելի շատ քաղաքականացված, ու ֆրինսիպի երբ որ քաղաքական էլիտան փոխվեց, այդ օնակ հակահարվածը եւ Art Lab-ը ինչու չափով, այսինքն հենց պերֆորմատիվ արտի ուղղությունը թարգեցին, ու հիմա կարծում կրթական ինչ որ ֆունկցիաներ չի սպառվում։ Այո, դուք շատ ճիշտ դիտարկում եք անում, եւ սա միայն Art Lab-ին եւ կամ միայն մեր իրականությանը չի բնորոշ, սա բնորոշ է նաեւ օրինակ ասենք ռուսական սոցարտին եւ բոլոր քաղաքականացված արվեստներին, բոլոր քաղաքական ուղություններին արվեստի մեջ։ Տեսեք, երբ պատմական իրադարձությունների բերումով ասպարեզից վերանում է այդ քաղաքական թիրախը, բնականաբար այդ քաղաքական արվեստը կորցնում է իր ակտուալությունը։ Այսինքն դա էֆեմեր արվեստ է, դա ժամանակավոր արվեստ է։ Եվ այսօր մենք կարող ենք այն արցանագրել պարզապես իբրև պատմական հիշողություն, իբրև կայացած ակտ, իբրև արդեն արխիվային նյութ։ Բայց իր արդիական նշանակությունը բնականաբար կորչում է, եթե չկա խորհրդային միությունը, ասենք, որքանով է այսօր ակտուալ սոցարտը, չէ, դա արդեն կլասիկ պատմական երևույթ է, արվեստի պատմության դասագրքերում իր գտած տեղով, չէ՞։ Նույն բանը Art Lab-ի խնդիրն է, եւ գիտեք, մեր իրականության մեջ 18 թվականից հետո, երբ այս հեղաշրջում հեղափոխություն կոչվածը տեղի ունեցավ, այս մասին պետք է խոսել, ցավով, տարակուսանքով, չգիտեմ, բայց պետք է անկեղծորեն խոսել սրա մասին։ Տեսեք, ամբողջ ժամանակակից արվեստի դաշտը եւ առհասարակ նույնիսկ ժամանակակից արվեստի դաշտից անդին գոյություն ունեցող բոլոր առողջ մտավորականները, ամբողջ ներուժը, բնականաբար նախորդ իշխանությանը դեմ էին։ Բնականաբար մենք բոլորս մեր այս արտիստական տիրույթը հեղափոխության կողմնակից էր, բնականաբար որևէ ազնիվ մտավորական եւ ազնիվ քաղաքացի ի սկզբանե չէր կարող հերքել հեղափոխական գաղափարները։ Հիմա ես չեմ ուզում շատ խորանալ այս քաղաքական խնդիրների մեջ, մեր հիասթափության, Նիկոլ Փաշինյան եւ այլ, մենք բոլորս հիմա կոտրած աշտակի առջև ենք, բայց զարմանալի բան տեղի ունեցավ։ Այն ակտուալ արվեստը, քաղաքականացված ակտուալ արվեստը այսօր, եթե այն շարունակի գոյություն ունենալ, ստացվում է, որ դարձավ պրոիշխանական արվեստ, որովհետև Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, եւ
Այսինքն այնինչին, որ ձգտում էին քաղաքական ակտիվիստ արվեստագետները, տեղի ունեցավ։ Հանրապետական կուսակցությունը ասպարեզից հեռացավ և իրենց քաղաքական ակցիաները այլևս դարձան պատմություն։ Իսկ ինչի դեմ պայքարել էսօր։ Կամ ավելի ճիշտ, ակտուալ արվեստագետներից, իրենց քաղաքական ակտիվիստ համարող արվեստագետներից, ով այսօր հանդես կգա Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ։ Հարց. Սա դիլեմա է, որը մեր իրականության, մեր հասարակության, մեր բոլորի և նաև Հայաստանի ժամանակակից արվեստի առջև ծառացած դիլեմա է։ Բայց կա լիքը հասարակական խնդիրներ կան այդ դեպքում, հենց այդ արտ ակտիվիզմը ինձ թվում է պակաս անհրաժեշտ է, հենց դրա համար անհրաժեշտ է, բայց այն սրությունը և այն ռադիկալ նշանակությունը, որը դա ուներ նախկինում, այսօր դժվար թե ունենա, ասենք պայքար կոռուպցիայի դեմ, չգիտեմ ինչ, չէ, այն ամենը, որ այն ժամանակ շատ կոնկրետ հակաիշխանական ուղղվածություն ուներ։ Այսօր այս իշխանությունը, որը ճակերտներում կամ ինչպես չգիտեմ իրեն հրճակում է որպես հակակոռուպցիոն եւ այլ դեմոկրատ, այս բոլոր հեքիաթները, որ մեր ականջներին կախեցին։ Հիմա ֆորմալ իմաստով դրա դեմ դուրս գալ արտիստական ակցիաների միջոցով այն սրությունը չի ունենա ինչ նախկինում։ Իսկ հասարակական խնդիրներ միշտ էլ կան և արվեստագետը ըստ էության միշտ է պայքարող։ Դա, այսինքն ապրիորի այդպես է, անկախ թե ինչ քաղաքական իրավիճակ է տիրում երկրում։